7 հատ փամփուշտ է ինձ տվել, 5 հատը հիմա իմ մարմինի մեջ է։ 200 ասկոլկա։ Հիմա սրանք նորից մեզ տանում են դեպի Եվրոպա։ Եվրոպա են տանում որին, Սոդոմ Գոմոր քաղաքները, գիտեք, այլասերվածության համար Աստված պատիժը թափեց այդ քաղաքների վրա։ Եվրոպան միասեռականությունը այլասերել է ամբողջ աշխարհը։ Եվրոպայում թագավորները իրենց վարչապետերը երեխա չունեն, պատկերացրեք։ Ուրեմն դա ինչ է նշանակում։ Մուսուլմանները տիրել են Եվրոպային։ Այո, մենք գտնում ենք, որ պետք է ռուսի հետ առաջինը ռուսն է պահում մեր սահմանները։ Եթե ոչ, թուրքը 1 200 000 բանակ ունի, 100 հազարը կգան և էս 3 միլիոն էս երեխեքին կվերացնեն սաղին։ Հիմա ժամանակն է, խելքի արեք։ Մի գնացեք, իրանք էլ դիտավորյալ հիմա 9 հոգի դրել են, որպեսզի ասի ախպորս տղեն է, հորքուրիս տղեն է, քեռուս տղեն է, խնամիս է, բան է սկզբունքով, որպեսզի ինձանից ձայն հավաքեն, գողանան, ու հետո վերջում իրանց հետևը, բոլոր հետևը կանգնած են երևանյան ականջները։ Եվ Սերժ Սարգսյան, և Լևոն Տեր-Պետրոսյան, և մնացածը վերջում հավաքվեն։ Ինչպես տղամարդ է պետք։ Ես դրա համար եմ եկել, կյանքս դրել եմ ձեզ համար, գիտես։